Ապրիլի 2-ին ժամը 20:30-ի սահմաններում ոստիկանությունում ահազանգ է ստացվել, որ հյուսիսային պողոտայում գտնվող Burger King արաքսանդի կետում պայթյուն է տեղի ունեցել։ Տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն են տեղափոխվել 8 հոգի, որոնցից 6-ը անչափահասներ։ Դեպքի վայր մեկնած տարբեր իրավապահ կառույցների ներկայացուցիչները պարզել են, որ նախնական տվյալներով պայթել է վաճառասեղանի տակ գտնվող գլանանոթը, ինչի հետևանքով էլ հաճախորդները վնասվածներ են ստացել։ Նշանակվել են պայթյունատեխնիկական, հրդեհատեխնիկական, ապրանքագիտական, դատաբժշկական և այլ փորձաքննություններ։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։